Էրդողանը Մակրոնին խնդրել է միջնորդել ԱՄՆ-ի պատժամիջոցների վերացման համար։ Թուրքիայի նախագահ Ռեջեփ Թայպ Էրդողանը Բրյուսելում անցկացված ՆԱՏՕ-ի անթամ երկրների ղեկավարների արտահերտ գագաթնաժողովի ընթացքում Ֆրանսիայի նախագահը Էմանուել Մակրոնին խնդրել է միջնորդել, որเปզի Վաշինգտոնը վերացնի Թուրքիայի դեմ կիրառվող պատժամիջոցները։ Այս մասին հայտնել է Ամերիկա բնակ քաղաք լրագրող Անբերին ժամանը հաղոմանելով իր դիվանագիտական աշխխույներին նա անդրադառնալով ՆԱՏՕ-ի գաղտնաժողովի ընթացքում Էրդողանի երկգում հանդիպումների օրակարգին նշել է որ թեև Թուրքիական կողմի Հասկական ջանքերին այդպես էլ չի հաջողվել հանդիպում կազմակերպել Ամերիկա Միացյալ Նահանգների նախագահ Ջո Բայդենի հետ։ Ժամանից դիտարկмам թեև հանդիպումը չկայացել Բայդենի հագեցած օրակարգի պատճառով, սակայն իրական պատճառնային է, որ Թուրքիան չի հրաժարվում ռուսական S-400 զենիթային հարթերային համակարգերից, որոնք ըստ ամանին սպառնալիք են ՆԱՏՕ-ի անվտանգությանը։ Ժաման է հիշեցրել նաև, որ այս գործարքի հետևանքով Թուրքիան զրկվել է ամերիկյան F-35 կործանիչներից և հերրացվել է դրանց արտադրության ճրագ վոլորտո Որոշակի բազմագործների տակ Հետվաձի հերինակը նշում է, որ Թուրքիան բազմագործի վերاسման հարցը շարունակաբար քննարկում է ՆԱՏՕ-ի անդամ գործընկերների հետ, փորձում վերջիններից օգտանալ Վաշինգտոնին համաձել վերاسնել բազմագործները։ Այս ժամանակի դիվանագիտական աղբյուրների, բազմագործների վերاسման հարցին Էրդողան արդարացել է նաև Ֆրանսիայի նախագահ Մակրոնի հետ հանդիպման ժամանակ, խնդրելով միջնորդել ԱՄՆ-ի նախագահի արչև։ Նյութը պատրաստել է armenihaber.com կայքը։ Չավշողլու։ Ռուս-ուկրաինական բանակցությունների ամեն Ընթացը գրանցվել է այսօր։ Թուրքիայի արտաքին գործերի նախարար Մևլութ Չաուշչաուշօղլուն մարտի 29-ին Ստամբուլում ազմակացված Ռուսաստան-Ուկրաինա-Ուկրաինա բանակցիների ավարտից հետո հայտարարություն է արել։ Շեշտելով, որ Թուրքիայի նախագահ Ռեջեփ Թայպ Էրդողանը հակամարտության սկզբից ի վեր ակտիվ դիվանագիտական քայլեր է ձեռնարկել, Չաուշչօղլուն հիշեցրել է, որ մարտին Թուրքիան հյուրժվել էր Անտալիայում կազմակերպել Ուկրաինաինա եւ Ռուսաստանի արգոզնախարարների հանդիպումը Չավաշոգլուն նաև հայտնել է, որ այս սպահին առաջնահերթ են համարում զինադատարի հաստատումը եւ քաղաքական լուսման ուղությամ քայլերի ձեռնարկումը։ Նշելով, որ կողմերը որոշ հարցերով փոխզիջման եւ փոխհմբռման են հասել, Չավաշոգլուն ընդգծել է, բանակցությունների ողնարկից ի վեր ամենաբովանդակային առաջընթացը գրանցվել է այսօր։ Ակնհայտ է, որ ավելի բարդ հարցերին ավելի բարձր մակարդակում են քննարկվելու։ Նախատեսվում է, որ հետագա գործընթացում երկու երկրների արգոզնախարարները կհանդիպեն եւ փոխ վերջնական տեսքի այնուհետև օրաարկում կլինի երկու երկրների նախագահների հանդիպումը Չավuşողլուն տեղեկացրել է, է որ թուրքական կողմը առանձին հանդիպել է երկու պատվի, պատվիրակուչների հետ կողմերի հետ քննարկել է մարդասիրական միջանցների բացման եւ օգնության տրամադրման հարցեր ըստ Չավuşողլուի այսօրվա հանդիպումը կողմերի Թուրքիայի հանդեպ վստահության ցուցիչն է նյութը պատրաստել է armenihaber.am կայքը արցախում իրադրությունը Շարունակում է մնալ լարված։ Ադրբեջանը շարունակում է մնալ Ղարագղի հենակետերում։ Մարտի 28-ի լույս 29-ի գիշերը, -29, մինչև առավոտյան ժամը 10-ը, Արցախի առանցագծի երկայնքով հրադադարի եական խախտումներ չեն գրանցվել։ Եվ օպերատիվ մարտավարական իրադրությունը մնացել է լարված, մարմն որոշակի դրական միտմամբ։ Հաղորդում է Արցախի տեղակատվական շտաբը։ Ադրբեջանական զորքերը շարունակում են մնալ Խարագղի Փարուխին հարակից հատվածում ամրացված նույն հենակետերում։ Իսկ Արցախի զինված ուժերը շարունակում են պաշտպանական դիրքերի ամրացման եւ ճշգրտման լրացուցիչ միջոցառումների կատարումը։ Նշվում է հաղորդագրության մեջ։ Շտաբից Նաև հայտնում են, որ շարունակական աշխատանքներ են տարվում Ռուս խաղապահ զորակազմի հրամանատարության հետ, նպատակաուղված ադրբեջանական հնարավոր սադրանքների կանխմանը եւ ադրբեջանական զինված ուժերին իրենց ելման դիրքեր վերադարձնելուն։ Արցախի պատկան մարմինները բոլոր հնարավոր հի մեխանիզմերով հետևում են իրադրությանն ու ադրբեջանական կոգմի գործողություններին, եւս կարիքի լրացի հարաբերակումներով կտեղեկացվեն իրավիճակի զարգացումների վերաբերյալ նշվում է հաղորդագրության մեջ։ news.patrastel.arqa.com կայքը Ամերիկայ Միացյալ Նահանգների կոնգրեսականները հայտարարություն են արել Լեռնային Ղարաբաղի հակամարտության մասին։ Ամերիկայ Միացյալ Նահանգների կոնգրեսի հայկական հարցերով համանախագահներ կոնգրեսականներ Ֆրանկ Փալոնը, Գաս Բիլիրաքիսը, Ջեքիս Փիերը, Դեվիդ Բվալադաուն և Ադամ Շմիթը հանդես են եկել համատեղ հայտարարությամբ Լեռնային Ղարաբաղի հակամարտության գոտում ադրբեջանական ռազմական ուժերի տեղաշարժի եւ լարվածության աճի կապակցությամբ։ Հայտարարության մեջ ասված է. Մենք դատապարտում ենք ադրբեջանի նրա լեռնային Ղարաբաղում ադրբեջանի զորքերի տեղաշարժերը դեպի Արցախի տարածք նրանց կողմից ցանոթաճու թրջող սարքերի օգտագործումը եւ այդ տարածքում խաղաղ բնակության դեմ բնական գազի հիմնական աղբյուրներից մեկի օգտագործումը որպես ճնշումն ճշմարտորդիկ ակ, ակնհայտորեն խախտում է 2020 թվականի հրադադարը եւ սպառնում անմեղ մարդկանց քերին։ Միացյալ Նահանգները չպետք է աչփակի վտանգավոր գործողությունների այս հստակ օրնաչապության վրա եւ պետք է ամեն ինչ անենք դարձաշարժանում քաղաղության եւ գայինություն ապահովելու համար։ Մենք կոնչ Քարտուղարուհին օգտագործել իրենց Ձերքետակ եղած դիմանագիտական բոլոր գործիքները նախագահ Ալիևի ռազմատեչ գործողությունների վերջտալույի եւ նրան ԵԱՀԿ Մինսկի խմբի խաղաղ գործընթացի ներքո բանակցությունների սեղանի շուրջ վերադառննելու համար։ Հիշեցնենք, որ ԱՄՆ Պետքարտուղար Փոխխոսնակ Ջարինա Փորթերը մարտի 25-ին լրագրողների հետ ճեպազրույցի ընթացքում պատասխանելով Ղարաբաղյան հակամարտության գոտում լարվածության աճի եւ դրան հարուտած ամերիկյան կողմի արձագանքների վերաբերյալ հարցին նշել է, որ Վաշինգտոնը շփմաղաթում ծստած իրավիճակին Միացյալ Նահանգները խորապես մտահոգված է ադրբեջանական զորքերի տեղաշարժով զորքերի տեղաշարժերը եւ լարվածությանը նպաստող այլ միջոցառումներն ապատասխանատու են եւ անհարկի սադրիչ ասել է պետքարտուղարության ներկայացուցիչը նա նշել է որ ամերիկա միացյալ նահանգների փոխպետքարտուղարը Քերեն Դոնֆրիդը եւ Հայաստանի Հանրապետության ու Ադրբեջանի ողջնախարարների հետ հերթախոսազրույցների ընթացքում վերահաստատել է այն, ինչ ասել էր Ամերիկայի Միացյալ Նահանգների քաղաքարտուղար բլինքենը մարտի 21-ին -22 եւ 22-ին։ Հայաստանի Հանրապետության վարչապետ Փաշինյանի ինչպես նաեւ Ադրբեջանի նախագահ Ալիևի հետ զրույցներում, որ Պետքարտուղարը երկու կողմերին կոչերանում զսպվածություն դրսևորել եւ ակտիվացնել դիվանագիտական ջանքերը բոլոր արկախանթիներին համապարփակ լուծումներ գտնելու համար։ Հայաստանի եւ Ադրբ փ միջոցներ անհապաղ դեսկալացիայի համար շեշտել է Ջալինա Փորթերը։ Վերջինս հավելել է նաև, որ Միացյալ Նահանգները որպես երիահագի Մինսկի խմբի համանախագահող երկիր խորապես հավատարիմ է կողմերի հետ աշխատելու իր հանձնառությանը՝ հակամարտության երկայաժամկետ խաղաղական կառկավորմանը հասնելու համար։ Նյութը պատրաստել է America.zain.com կայքը։ Ուկրաինայում ռուսական բանակի կողմից պատերազմական հանցագործությունների վերաբերյալ տվյալների հավաքագրման աշխատանքներ է սկսվել։ Համաշխարհային հանրությունը ավելի ու ավելի շատ վիճելներ է ձերբերում Ուկրաինայում ռուսական բանակի կողմից իրականացված պատերազմական հանցագործությունների մասին, բանակի տարածքների վրա հرتթերակոչիչների քաղաքացիական անձանց սպանությունների եւ բռնաբարությունների մասին հաղորդագրություններ հաղորդագրություններն ավելանում են, քանի որ ռուսական բանակը, որը մեծ քրոսներ է գրել Ուկրաինայի տարածներ խոշման ժամանակ, գործում է աջող դաշնությամբ։ Դեռևս մարտի սկզբին Հայաստանի միջազգային քրեական դատարանը դատախազությունը հայտարարել էր, որ հիմքերը հայտնաբերել ուկրաինական ինտերդարձությունների հետ կապված հնարավոր ռազմական հանձագործությունների եւ մարկության դեմ հանձագործությունան համար։ Մեկ այլ դատարան արթալացա միջազգային դատարանը մարտի 16-ին որոշում է կայացրել Ուկրաինայի հայ, հայցի վերաբերյալ ընդդեմ Ռուսաստանի Մոսկվայից բանջելով անհապաղ դատարանсын ռազմական գործողությունները Կիևի դեմ։ Ռուսաստանը հայտարարում է, որ չի ճանաչում արդարադատության միջազգային դատարանի իրավասությունը Ռուսաստանի դեմ Ուկրաինայի հայցի վերաբերյալ եւ նույնիսկ ցավ է ährtնում, հայտարարելով, որ Ուկրաինան ճնշում է բանաստունի վրա։ Ռուսաստանի իշխանություններին եւ զինվորականներին միջազգային իրավական պատասխանատվության ենթարկելը մեծ թվով երկրների նպատակն է, որոնք աջակցել են Մարտի 25-ին Ուկրաինայի հարձով հետակնչական հադուք խումբ ստեղծելու գաղափարը։ Խումբը ստեղծվել է Ալբանիա, Կոլումբիա, Իդանիա, Մարշալյան մտադիր են մասնակցել ՄԱԿ-ի տասնյակ ամཐայերկներին։ Խումբը, որը կազմելու է Նյու Յորքում և Ժնևում, ՄԱԿ-ի ամཐայերկներին առաջարկում է ներգրավել ֆորումը Ուկրաինայի դեմ Ռուսաստանի ագրեսիայի պատասխանատուներին պատասխանատվության ենթարկելու համար։ Դրա ծախսը նախաձեռնողներից մեկը, Դանիայի արտաքին գործերի նախարար Եփե Կոֆոդը Նյու Յորքում խմբի հիմնադրման առաջացման ժամանակ ասել է. «Մենք չենք ուզում ապրել մի աշխարհում, որտեղ գործում է ուժեղների իշխանությունը»։ Գործընկերոջը աճակցել է Հիդերլանդների արտաքին գործերի նախարար Վոբկե Հոկստրանը անпаդրելությունը կանդում է այն հիմքերը, որոնց վրա հիմնված են մեր իրավունքները։ Մենք չենք կարող թույլ տալ, որ Ռուսաստանի կատարած ցանցագրությունները անպատիժ մնան, - ասել է նա։ Մաքում Ուկրաինայում տակա ներկայացուցիչ Սերգի Կիսլիցյան, ով ունե ելույթ է ունեցել Արողության ժամանակ խոսել է Ռուսաստանի կողմից ᱥանձազերծված ապատերազմի պատճառով Ուկրաինայում տեղի ունեցող ողբերգության մասին։ Այս ագրեսիայի ընթացքում ռուսական զինված ուժերը կատարել եւ կշարունակում են կատարել բազմաթիվ պատերազմական եւ մարդկության դեմ հանցագործություններ։ Զոհվել են հազարավոր քաղաք բնակիչներ, այդ թվում վերջին տվյալներով 128 երեխա։ Հաշվանելով, որ չի կարող հաղթել այս պատերազմում, Ռուսաստանի միտումնավոր Գերբը ոչնչացում է Ուկրաինայի տնտեսություն ու ինքնակառուցվածները։ Սերգեյ Կիսիլցան Անpopelը Ռուսաստանի պատասխանատվության ենթարկելու Կիևի ջանքերը Ուկրաինան սկսել է ժանքերի, ու մի շարք իրավական միջազգային դատավորություններ, ուղղված այդ հանցագործությունների մեğավորներին պատասխանատվության ենթարկելուն։ Մասնավորապես նման դործընթացներ են ծավալվում արդարադատության միջազգային դատարանում, միջազգային քրեական դատարանում եւ Մարդու իրավունքների եվրոպական դատարանում։ Մակում Ամերիկայի դեսպան Լինդա Թոմաս Գրինֆիլդը ողջունել է միջազգային խմբի ստեղծումը։ Մենք վճռական ենք օգտագործել մեր զինանոց ու մարկա բոլոր հնիջոցները՝ ներառյալ ք ոչ այնթարկելու են համար։ Մենք աջակցենք Ուկրաինայի կողմից այս վայրագությունների հետաքնությանը, աջակցելով Ուկրաինայի գլխավոր դատախազությանը ռազմական հանցագործությունների դեմ պայքարի բաժնի աշխատանքին, ինչպես նաև աջակցելով Ուկրաինական իշխանություններին եւ քաղաքացիական հասարակության կազմակերպություններին, որոնք աշխատում են տեղում փաստագրելով իրենց համար կատարված վայրագությունները։ Լինդա Թոմաս Գրինֆիլդն ընդգծել է, որ ԱՄՆ նաեւ ողջունում է Հետակնություն սկսելու վերաբերյալ միջազգային քրեական դատարանի գլխավոր դատախազի հայտարարությունը միջազգային դատարանների համար паստերի հավաքող Bellingcat հետակնչական կազմակերպության ներկայացուցիչ Nick Waters-ը ընդգծել է Իդարդարձությունների մասին Իրանական վկաների փաստագրման կարևորությունը։ Երբ ծայրահեղ իրադարձություններ են տեղի ունենում, Մարտիկ իրենց բջջային հեռախոսներով լուսանկարում և տեսագրում են, որը որոնք այնուհետև ուղարկում են իրենց ընտանիքներին, Twitter-ով և Facebook-ով կամ այլ սոցիալական ցանցերի միջոցով։ Ուկրաինայում ենք տեսնում ենք հզգայական քանակությամբ կան նման տեղեկատվություն և զարգանացելու ձև է, թե ինչ է կատարվում շուրջը։ Մարտիկ ցանկանում են ցույց տալ, թե ինչ է կատարվում իրենց իրենց ընտանիքների համայնքների հետ։ Դնում պատկերներն ու տեսանյութերը, ըստեղյության կանակ կարծում ենք, որ այն երևակայli օրեն կարելի է հավաքել պահպանել, ստուգել այդ տեղեկատվությունը եւ այնուհետեւ վերլուծել այդ տեղեկատվությունը, որպեսզի հետագայում այն օկտագերծու մարդկանց պատասխանատվության ենթարկելու են համար։ Ուկրաինայում ունենք ապացույցներ են հավաքում այն դեպքերի մասին, երբ քաղաքացական անձինք դժոջել են վիրավորվել կամ սպանվել, կամ քաղաքացական յենթակառուսի վասներն են վնասվել միջև այժմ մենք փաստագրել ենք ավելի քան 500 նման միջադեպ, որոնցից առավել աշակრავ է կասետային զինամթերքի լայնացավալ օգտագործումը բնակեցված վայրերում։ Մենք մտադիր ենք հետաքննել ամենասարսափելի դեպքերը եւ ցույցել դրանք այնքան խորը, որ կարողանանք ասել այս միջադեպն իսկապես տեղի է ունեցել եւ այս տեղեկատությունը ցույց է տալիս թե ինչ է տեղի ունեցել։ Ասել է Նիկ Ուաթերսը։ Բելինկաթը ուսումնասիրում է նաեւ Բանավոր ապածույցները, ըստ կազմակերպության ներկայացուցիկան հասկայական թվում վիճակումներ, որոնցից համացամցումը հետ կեր չկան, որոնք չեն արձանագրված լուսանկարներում կամ տեսանյութերում։ Մենք մտադիր ենք նաև մշակել, ճշտել նման իրադարցությունների մասին տեղեկատվությունը, aino հետև այն բազանել ինչպես միջազգային, այնպես էլ ազգային առույցների, որոնք ներգրաված են արդարադատության գործում։ Նյութը պատրաստել է Americaidzine.com-ը։